Բարելույս սիրելի բարեկամներ, բաց սենյակը շարունակում է իր ընթացքը եւ այսօր բոլորիդ ասում ենք բարելույս ես եւ Ասիան, բարև Ասիա ջան։ Բարև Սևակ, իրոք թող օրը բարի լինի եւ բարի ավետիսներով լի։ Այո, եւ միշտ ճպիտը թող ուղեկցի ձեզ այս ամբողջ օրվա ընթացքում, ունեցեք բարձր եւ ուրախ տրամադրություն։ Հատկապես երբ մենք այսօր խոսելու ենք մի շատ հետաքրքիր նյութից, բուսականությունից, առհասարակ բուսական աշխարհից, վտանգավոր եւ օգտակար բույսերից, այնպես որ այսօր թող մեր շրջապատը իսկապես լինի կանաչ, իսկապես բույսերը թող ժպտան մեզ եւ մեզ փոխանցեն բարձր տրամադրություն։ Այո, օրինակ ասում են, որ տնային բույսեր աճեցնելը շատ օգտակար է առողջության համար, քանի որ այն մաքրում է ձեր տան օդը։ Այո, ես օրինակ շատ սիրում եմ, երբ տանը լինում եմ բույսեր, երբ կարողանում ես նաև դրանցով այսպես հանգստացնել նյարդերը, առհասարակ տնային բույսերը բացի իրենց մի շարք օգտակար հատկություններից կարողանում են նաև այդ առումով օգտակար լինել, եթե սիրում ես նրանց հետ զբաղվել, մշակել այդ բույսերը, բավականին նյարդային հանգստություն են փոխանցում։ Այնակ խորհուրդ է տրվում մահճակալի մոտ դնել սովորական խորդենու կոմպոզիցիա և նաև հոտավետ խորդենու, այն շատ բարենպաստ ազդեցություն է ունենում քնի վրա, իսկ մրտենու, նիվենու, էվկալիպտն է դա նույն, և հազրևարթի, այսինքն ռոզմարինի կոմպոզիցիաները բրոնխոլիտիկ, հակամարիային և հակավիրուսային ազդեցություն են ունենում, եթե այն ունենում եք ձեր տանը և հատկապես ձեր ննջասենյակում։ Գիտնականները նաև հետազոտություններ են արել, թե սենյակային բույսերը ինչպես կարող են ազդել մարդու առողջության վրա, և բավականին լավ ազդեցություն է ունեցել, և արդեն նշեցինք, որ այն մաքրում է օդը։ Եվ հատկապես շատ կարևոր եւ պետք է իմանալ, որ հենց այդ նույն հետազոտությունների արդյունքում պարզվել է, որ տնային բույսերը կարող են 24 ժամվա ընթացքում, այսինքն ընդամենը 1 օրվա ընթացքում հեռացնել օդի վնասակար թույների գրեթե 87%-ը։ Այսինքն ինչ է պետք, մոտ 160 քառակուսի մետր տարածք ունեցող տան համար պետք է աճեցնել 15-ից 18 սենյակային բույս 15-ից 20 սանտիմետր տրամագծով ծաղկամանների մեջ։ Սա նաև նրա համար, որպեսզի բույսերը իրենք էլ կարողանան ամբողջական այսպես արմատներ ունենալու հնարավորություն ունենալ։ Այո, և տնային բույսերը կօգնեն նաև հեռացնել տարբեր թունավոր արտազատումներ՝ ներառյալ ամիրակը, շմոլգազը, բինզոլը և այլն, առողջության վրա բարենպաստ ազդեցություն է ունենում, հատկապես ֆիկուսը, քրիզանթեմը, արմավենին, նույն ինքը պալման և նման այլ բույսեր։ Եվ առհասարակ սա շատ պարզ երևույթ է, որ հողի վրա զարգանում են միկրոսկոպիկ սնկեր, որոնք սպիտակ նստվածք են առաջացնում հողի մակերեսին, կարծում եմ նաև շատերը հանդիպած կլինեն նման երևույթի, և հենց այդ սնկերն են ամենահզոր ալերգիաները և կարող են բրոնխիալ ասթմային նոպա, ալերգիկ ռինիտ, հարբուխ, կոնյուկտիվիտ, այսինքն աչքերի բորբոքում և այլ տարբեր տեսակի և նաև վտանգավոր ալերգիկ դրսևորումներ արել։ Այդ դեպքում ուղղակի կարելի է հրաժարվել տնային բույսերից։ Կարծում եմ, որ չի կարելի այս դեպքում հրաժարվել տնային բույսերից, ընդհանրապես պետք է ճիշտ խնամք և նաև պարբերաբար երևի թե հեռացնել այդ նստվածքը սպիտակ հողի վրայից, և կարծում եմ որևէ խնդիր չի լինի, հատկապես երբ նույն այսինքն տրամաբանությամբ մենք ամեն օր բակում, փողոցում հանդիպում ենք հենց այդ նույն հողի նստվածքին, այդ նույն բույսերին, այսինքն առավելապես այնուամենայնիվ խնամքի խնդիրն է, քան միանգամից ուղղակի հրաժարվել այդ բույսերից։ Ես իհարկե քեզ հասկանում եմ, դու առաջին իսկ հնարավորության դեպքում ուղղակի կհրաժարվես այդ բույսերից, բայց ես քեզ հասկանում եմ, դու առաջին իսկ հնարավորության դեպքում կխնամ ես այդ բույսերը։ Այո, եւ ես հույս ունեմ, որ կգա այս ժամանակը, երբ իսկապես ես կունենամ իմ բուսական անկյունը և այնտեղ կաճեցնեմ տարբեր տեսակի բաոբաբներ և ամեն տեսակի բարձր ծառեր, բայց տան մեջ։ Հասկանալի է։ Այսքանը սիրելի բարեկամներ այս հատվածի համար, մենք դեռ իհարկե շարունակենք այս թեման, խոսենք նաև տարբեր ինչու ոչ վտանգների մասին, զգուշացումների մասին, որոնց պետք է տեղյակ լինել։ Իսկ հիմա ձեզ համար բարձրաճաշակ երաժշտություն և կորադառնանք մեր տաղավար։
Շարունակում ենք մեր եթերը եւ մեր եթերի առաջին հատվածում խոսում ենք օգտակար բույսերից եւ իհարկե չենք կարող նրա կողքին չնշել նաեւ վնասակար բույսերի մասին, որոնք մենք ունենք մեր տանը, սակայն չենք էլ պատկերացնում նրանց վնասակար հատկանիշները։ Այո, օրինակ սենյակային բույսերը մաքրում են օդը, հաճելի են աչքի համար, նաև լրացնում են բնակարանների ազատ անկյունները, եթե այդպիսիք կան իհարկե, բայց նաև պետք է նշենք, որ կան բույսեր, որոնք ամենատարածվածն են, բայց իրականում բավականին վտանգավոր են հենց շրջակա միջավայրի համար։ Եվ ահա մենք հիմա կներկայացնենք այն բույսերը, որոնք դուք իրոք խնամում եք ձեր տանը, սակայն դրանք շատ վտանգավոր են թե ձեր երեխաների, թե կենդանիների, այո, ընտանի կենդանիների համար։ Դրանցից որքան էլ զարմանալի լինի, մեկը նարգիզն է, սիրելի հեռուստադիտողներ, այս բույսը բավականին թունավոր է եւ կարող է խնդիրներ առաջացնել ստամոքսի համար, ինչպես նաեւ սրտխառնոցի եւ փոլուծության պատճառ դառնալ։ Եթե դրանք օգտագործում ենք խոհանոցում, ապա իրականում ամեն ինչ շատ ավելի վատ ավարտ կարող է ունենալ։ Այս բույսը կարող է նաեւ արյան ճնշման բարձրացման, սրտի կծկումների հաճախակիության առիթ դառնալ, իսկ ահա դրանց կոճղեզի կիրառումը կարող է անգամ մահացու հետևանքներ ունենալ։ Իսկ հակինթներ, ինչպես նշեցիք, նաև նարգիզները կարող են սրտխառնոց և փսխման առաջացման առիթ դառնալ, դրանք կարող են անգամ վնասել ձեր ընտանի կենդանիներին և անգամ հասնի մահվան։ Այո, իսկ հաջորդը դափնևարդն է, իդեպ թեև այս բույսը նուրբ եւ անմեղ տեսք ունի իրականում, բայց այն շատ թունավոր է, ինչու, որովհետեւ եթե ձեր տանը ընտանի կենդանիներից որևէ մեկը փորձի ուտել այդ դափնևարդի անգամ մի փոքրիկ տերևը, ապա այն կարող է անմիջապես մահանալ։ Երեխաներն այս բույսի նկատմամբ ևս ընկալունակ են, հենց այդ պատճառով հարկավոր է այս բույսը հեռու պահել նրանցից, իսկ մեծահասակների մոտ ահա այն կարող է առաջացնել թուլություն, գլխապտույտ, մկանների ջղաձգում եւ առիթմիա։ Իսկ սպատիֆիլիումը, նույն մեզ հայտնի շուշանը, այն բավական տարածված սենյակային բույս է, որին խնամում են, որը ըստ մեզ մաքրում է մեր օդը, շատ անգամ պատկերացում էլ չունենք, որ ալերգիա ունենք հենց այդ բույսից, օրգանիզմում հայտնվելու դեպքում ավելի շատ մեծահասակների մոտ կարող է առաջ բերել հենց մահ։ Այս ամենը շատ էսպես վախենալու և լուրջ իրավիճակում է, բայց նաև սա գիտական որոշակի ուսումնասիրություններ են, բայց մենք ունենք նաև պրակտիկա մեր կյանքում, որ մարդիկ ունեն այս բույսերը, իրենց տանը խնամում են և ոչինչ էլ չի պատահում։ Ինչու՞ որովհետև այս տողներ սեմակը միշտ կարողանում է ճիշտ պահին, ճիշտ ձև մեղմացնել դրությունը, սակայն պետք չէ։ Իհարկե, ես պիտի ուզենայի ընդգծել, որ այս հետազոտությունները կարծում եմ արվել է եվրոպական, այսպես փխրուն, այդ նուրբ էակների համար, իսկ մենք հայերս դիմացկուն մարդիկ ենք ի վերջո, հայկական լեռնաշխարհում կոփված, և որև է այդպես նարգիզներից, ինչ-որ հակինթներից չթունավորվող, էլ չեմ խոսում մեր կենդանական աշխարհի մասին։ Ամեն դեպքում պետք չէ անտեսել թեկուզ ամերիկացի գիտնականների։ Այո, այնպես որ մեզ դիտող ամերիկացիները թող նկատի ունենան այս բույսերի վտանգավորության մասին։ Այս հատվածի համար թերևս այսքանը, և ինչ է սպասվում մեզ հաջորդիվ։ Սպասվում է գեղեցիկ վարսահարդարման հմտություններ։ Դե վարսահարդարվենք այդ դեպքում և վերադառնանք տաղավար։ Եվ այսպես էլի բարեկամներ, կրկին վերադառնում ենք տաղավար, արդեն վարսահարդարված, պատրաստված, և շարունակում ենք իհարկե մեր այսօրվա բուսականության թեման, հատկապես հիմա շարունակենք վտանգավոր բույսերի ցանկը այն ամբողջացնելով, և իհարկե հետո նաև կշարունակենք խոսել այլ շատ օգտակար բույսերից, համեմունքներից, նաև ինչու ոչ
Եվ ես կուզենայի նշել հաջորդ բույսը, որը վտանգավոր է, դա Սանսևիերան է, որը ավելի շատ հայտնի է որպես կեսրոջ լեզու։ Այս բույսն անգամ շատ տգեղ տեսք ունի իրականում, համարվում է, որ այն գրեթե խնամքի կարիք չունի և հիասքանչ մաքրում է օդը, սակայն հարկավոր է հիշել, որ կարող է այն երեխաների մոտ կոկորդային հիվանդությունների առաջացման պատճառ հանդիսանալ, և նաև որոշ դեպքերում այս բույսին ուղակի դիպչելու դեպքում կարող է կարմրել այն հատվածը, որ կպել ենք այս բույսին, իհարկե նախքան բույսից հրաժարվելը, այն առաջին հերթին կարելի է երեխաներից հեռու պահել ուղակի։ Այ հալվե, նույն ինքը ալոեն, շատ օգտակար հատկանիշներով օժտված բույս է, մասնավորապես այն կարելի է օգտագործել այրվածքների, կտրվածքների, վերքերի և մաշկի այլ վնասվածքների դեպքում, սակայն հարկավոր է նշել նաև, որ այն գրգռում է աղիքները, իսկ ընտանի կենդանիների համար այն լիովին հակացուցված է։ Բայց ես չեմ կարծում, որ ամեն երրորդ ընտանիքում չգտնես այդ բույսը ալոեն։ Այո, բայց հնարավոր է ամեն երրորդ մարդ ունենա այդ խնդիրը ալոեի հետ։ Եվ հաջորդ բույսը, որ ուզում եմ ներկայացնել, դա անգլիական բաղեղն է, այս բույսը խաղողի որդատունք է հիշեցնում և զարդարում է առանձնատների կից շինությունները, այն ընդ որում շատ հիասքանչ, աճում է անգամ փակ տարածության մեջ, և այս բույսը իհարկե սովորաբար կիրառվում է դեկորատիվ նշանակությամբ, այսինքն տարբեր բակերում, առանձնատներում, ինչպես նշեցի պարիսպների վրա, այն ուղղակի գեղեցկացնում է, սակայն այն բավականին թունավոր է ոչ միայն մարդկանց, այլ նաև կենդանիների համար, կարող է առաջացնել շնչառության հետ կապված լուրջ բարդություններ և նաև սրտխառնոց։ Հորտենզիա բույսը շատ գեղեցիկ բույսեր են, բայց թունավոր են, կարող են թուլացնել և շնչառության հետ կապված բարդությունների պատճառ դառնալ, երբեմն կարող են կոմայի մեջ անգամ ընկնել մարդիկ, այնպես որ եթե ունեք այդ բույսը տանը, ապա պետք է անհապաղ դրանից ազատվել։ Այնպես որ եթե լսենք այսօր Ասիային, պետք է անհապաղ տնից հեռացնել ամեն տեսակի բուսականություն։ Կամ կենդանիներին, կամ մարդկանց։ Այո, կամ տունը թողեք բույսերին, դուք գնացեք ուրիշտեղ ապրելու։ Ինչև է հաջորդ վտանգավոր բույսը, դա հիրիկն է, այս բույսը թունավոր է ինչպես մարդկանց, այնպես էլ կենդանիների համար կրկին, կարող է սրտխառնոցի, փսխման և ջերմության կտրուկ աճի պատճառ հանդիսանալ, և իհարկե դժվար է այն ձեր կատվի համար, մահացու վտանգավոր դժվար թե ունենա վտանգավորություն կատվի համար, սակայն հարկավոր է չափազանց զգուշ լինել, այսինքն այս բույսը օգտակար է միայն կատվին, ավելի ճիշտ վնասակար չէ միայն կատուներին։ Ինչու՞ է վնասակար հատկություններով ոչ մի բան չի կարող վնասել կատվին, նա միշտ չորս ոտքի վրա կկանգնի։ Ինձ թվում է բոլոր արդեն հասկացան, թե դու ինչպիսի մեծ հակակրանք ես զգում կատուների նկատմամբ, այդ մեղմ և նուրբ էակների, որոնք ընդհանրապես ունեն ճանկեր, որոնցով պաշտպանում են իրենց քո նման մարդկանցից, ասեմ։ Այս պահի համար այսքանը, սիրելի հեռուստատեսող։ Այո, այո, թե չէ ես կսկսեմ ավելի շատ հետաքրքիր բաներ ասել, բացահայտել։ Այո, ինչևէ, սիրելի հեռուստատեսողներ, սրանք այն ցանկներ բույսերի, վտանգավոր բույսերի, որոնք շատ հաճախ կարող են, որոնք ցանկալի չեն, որ հայտնվեն ձեր տանը։ Ոչ թե ցանկալի չեն, այլ ցանկալի է պահպանել նրա հետ կապված անվտանգության կանոններ, օրինակ թույլ չտալ կենդանիներին և երեխաներին ուտել այդ բույսի տերևները, կամ մյուսի դեպքում ուղղակի չի կարելի դիպչել նրանց, չնկարել պատերին։ Դե դա արդեն բույսերի հետ կապ չունի, բայց քանի որ Ասիան թեման շեղում է, մենք այսքանով ավարտենք այս հատվածը մեր հաղորդման և կարճատև դադարից հետո կվերադառնանք տաղավար, այնպես որ մնացեք մեզ հետ։ Եվս մեկ անգամ ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ, մենք շարունակում ենք մեր եթերը և այս պահին արդեն մեր գործընկերուհին մեզ հետ է, բարի լույս կայալ։ Բարի լույս։ Ինչպես ես։ Հիանալի։ Շատ լավ։ Ուսամ դուք էլ հրաշք տրամադրություն։ Այո, շատ լավ, շատ բարձր տրամադրությամբ և այսօր տեսնենք, թե ինչ ենք մենք զրուցելու մեր թեմայի շարունակությունը ինչն է լինելու։
կարծում եմ բուսական աշխարհից շատ հետաքրքիր անցում կարող են կատարել հենց համեմունքներին, որոնք նույնպես պատկանում են բուսական աշխարհին, նամանավանդ այն համեմունքի մասին ենք խոսելու, որը անմիջական մարդու միջնորդությամբ է ստեղծվում, դա շաֆրանն է, եւ շաֆրանի այսպես ասեմ գոյությամբ եւ օգտագործմամբ կարող ենք ասել, որ նրանք այդ համեմունքը ոչ միայն նուրբ բաղադրիչ է, այլ նաեւ իսկապես թանկարժեք համեմունք է հանդիսանում, քանի որ նրան անվանում են կարմիր ոսկի, եւ ոսկուց այն ավելի թանկարժեք ունի։ Եթե ոսկին մոտավորապես $20 է, նրա մի գրամը շաֆրանի համարժեք է $60, պատկերացնում եք, դա այն պատճառով է, որ շատ մարդիկ աշխատում են փոքրիկ ծաղիկների վրա, շատ նրբորեն հավաքում են առեջները, եւ 1 կիլոգրամ շաֆրան ստանալու համար մոտավորապես 500,000 առեջ են հավաքում։ Իսկ հայրենիքը շաֆրանի, հայրենիքը իհարկե անխոս հանդիսանում է Իրանը, այնտեղ աշխարի 250, եթե աշխարհում տարեկան 250 տոննա շաֆրան է արտադրվում եւ ներմուծվում տարբեր երկրներ, ապա 90% Իրանում է։ Այո, այդ գիտես ինչպես է ստացվել, դա ժամանակին էստեղ է եղել, քամին ուղակի քշել կարելի է, դե 3000 տարի մնացել է շաֆրանը Հայաստանին, ավելի քան 3000 տարվա հնեցում ունի այդ ավանդույթը նրանց մոտ շաֆրան հավաքելու, այնպես որ գուցե Հայաստանից է գնացել 3000 տարի առաջ, այդ 88 թվականները համընկավ, դե համար տենց շաֆրանը գնաց Հայաստանից, այո։ Հենց այդ պատճառով էլ, ինչպես ասացի, 1 գրամը $60 է համարժեք, եւ եթե ուզենաք դուք 1 կիլոգրամ շաֆրան գնել, ապա պետք է ծախսեք դրա վրա շուրջ $6000։ Եվ ինչի համար են օգտագործում, շատ են օգտագործում Իրանում, հենց իր հայրենիքում, հատկապես խոհանոցում կոսմետիկ միջոցների արտադրության մեջ են օգտագործում, եւ քանի որ հակավիրուսային եւ հակաբակտերիալ ազդեցություն ունի, այն օգտագործում են նաեւ տարբեր տեսակի դեղորայքների մեջ, եւ հատկապես հազն է այն վերածնում բրոնխիալ ինչ որ, այսինքն եթե ուզում ես շաֆրանով ճաշ ուտել, մի անգամ տուն տեղ ավտոյից կա ծախում ես, մի անգամ ճաշ ես եկում, այդքանով ավարտում ամեն ինչ։ Օծանելիքներ նույնպես կան շաֆրանի։ Այո, իհարկե։ Կոսմետիկ միջոցներ, օծանելիքներ եւ այլն։ Այսինքն տարբեր տեղերի օգտագործում եւ իզուր չէ, որ կարմիր ոսկի են անվանում։ Եվ շատ-շատ տարիներ առաջ, օրինակ Վասկո դա Գաման գնում էր ճանապարհորդությունների եւ Եվրոպա էր բերում իր հետ բազում համեմունքներ, կարծում եմ նաեւ շաֆրան է բերել։ Ինձ այդպես է թվում եւ դրա ռեպտուրն են արել։ Լավ, շնորհակալություն Գահանե ջան, շատ հետաքրքիր ինֆորմացիայի եւ հետաքրքիր զրույցի համար։ Ես կարծում եմ, որ մեր երկրում չեն գտնվի մարդիկ, ովքեր իրենց բնակարանը, մեքենան ու ամբողջ ունեցվածքը կծախեն մի աման շաֆրանի համար։ Այնուամենայնիվ, եթե կան մարդիկ, ովքեր պատահաբար իրենց բակում կգտնեն այդ բույսը, թող վերցնեն ու միանգամից այսպես օգտագործեն։ Իմիջայելուց ավելացնեմ, որ այն մարդիկ, ովքեր որ ծանոթ են ռիզոտոին, այդ ճաշատեսակին, նրա մեջ նույնպես շաֆրանը օգտագործում։ Այնպես որ ամեն դեպքում ճիշտ ես ասում, եկեք խորհուրդ տանք, որ տուն տեղ չվաճառեն ծամերը։ Կամ ի վերջո կարելի է գնալ Իրան եւ այնտեղից բերել սերմը եւ բազմացնել բակի տաղավարների փոքրիկ տարածքում, այսպես հողը մշակել եւ այդտեղ ունենալ շաֆրանի պլանտացիաներ։ Բայց դու պատկերացնում ես մի փոքր այդ տաղավարի հարակից տարածքում ինչքան պետք է ծաղիկներ ցանել շաֆրանի, որ գոնե մի գրամ։ Եթե հաշվի առնենք, որ մեր երկրի հողը շատ այսպես բարդ, այո, այո, մի ծաղկից է չիպես մի կես կիլո շաֆրանից կգալես։ Մեր երկրում իհարկե։ Այո, շնորհակալություն Գահանե ջան, ես համոզված եմ, որ այս տրամադրությունը դեռ կպահպանվի օրվա ընթացքում, քեզ շնորհակալություն լավ տրամադրություն փոխանցելու եւ հետաքրքիր զրույցի համար։ Իսկ մենք շարունակում ենք սիրելի բարեկամներ եւ կարճատև դաթարից հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր զրույցը։
Ճանապարհելով մեր գործընկերուհուն շարունակում ենք խոսել շատ հետաքրքիր թեմայից, բույսերից, հիմա խոսելու ենք այն բույսերից, որոնք մենք օգտագործում ենք ճաշատեսակների մեջ։ Այո, տվյալ դեպքում արդեն համեմունքներից, այո, որը ինչպես Գայանեի հետ զրուցեցինք շատ հետաքրքիր մի համեմունքի մասին, իսկ հիմա արդեն կներկայացնենք այն համեմունքները, որոնք շատ հեշտությամբ հնարավոր է աճեցնել խոհանոցում։ Եվ իհարկե բոլոր տնային տնտեսուհիների երազանքն է իրենց ձեռքի տակ, իհարկե բացի Ասիայից, բոլորի երազանքն է իրենց ձեռքի տակ ունենալ ամեն տեսակի համեմունքներ ցանկացած պահի որևէ ճաշատեսակ կամ ուտեստ պատրաստելու համար, եւ կան համեմունքներ, որոնք ուղղակի հնարավոր է տանը աճեցնել եւ ամեն պահի ուղղակի թարմ օգտվել հենց այդ համեմունքներից։ Օրինակ համեմը կարող եք տանը աճեցնել, նրա համար անհրաժեշտ է թթվայնությամբ թեթև հող, սերմը ծաղկամանի մեջ խորհուրդ է տրվում շարել շարքով, շատ կարևոր է պարբերաբար ջրելը եւ կտեսնենք, որ մի շաբաթվա ընթացքում կերևա նրա ծիլերը։ Այո, եւ նաեւ հաջորդ համեմունքը, որ կարելի է տանը շատ հեշտությամբ աճեցնել, դա սամիթն է։ Տանը սամիթ աճեցնելիս ամենից առաջ պետք է հիշել այն մասին, որ այս բույսը շատ լույս է սիրում, այսինքն պետք է այն անպայման աճեցնել տան առավել լուսավոր հատվածներում, եւ պետք է պարբերաբար ջրել, եւ նաեւ խորհուրդ է տրվում շաբաթը գոնե մեկ անգամ պարարտացնել նրա տակի հողը, որի վրա աճում է այդ բույսը։ Մաղադանոսը խորհուրդ է տրվում, որպեսզի ցանելուց առաջ նրա սերմերը պահել ջրի մեջ, ցանելի սերմը պետք է տեղադրել հողի մեջ ոչ շատ խորը, ավելի քան 0.5 սանտիմետր խորությամբ, եւ ծածկել հողի քիչ շերտով, այնուհետեւ պետք է ծաղկամանը տեղափոխել մութ տեղ, ջրել 1 օր անց։ Իսկ երբ արդեն ծիլերը կերևան, պետք է այն արդեն տեղափոխել արևոտ վայր։ Այո, իսկ հաջորդ համեմունքը բավականին օգտակար հատկություններով օժտված ուրցն է։ Ձեզ պետք կգա ուրցը աճեցնելու համար 15 սանտիմետր բարձրությամբ ծաղկաման, ինչուորովհետև նրա արմատները բավականին խորն են գնում, պետք է խոնավեցնել հողը եւ տեղադրել մի քանի սերմ, այնուհետև ավելացնել 1 սանտիմետր հող։ Ուրցը պետք է ջրել չափավոր, խորհուրդ է տրվում առհասարակ ջրել այն ժամանակ, երբ հողը արդեն ամբողջությամբ չորացել է։ Հատկապես ես ինքս հանդիպել եմ, որ ուրցը աճում է առավելաբար լեռնային տարածքներում, նաև իսկ այնտեղ այդքան էլ խոնավությունը մեծ չի լինում, այսինքն նաև անձրևային պարբերականությամբ ուրցը կարողանում է շատ լավ աճել։ Իսկ հիմա ներկայացնենք, թե մեղվախոտը ինչպես կարելի է տնկել։ Պետք է այն մեկ շարքով տնկել եւ 12-ից 15 սանտիմետր հեռավորության վրա եւ ջրել շաբաթական 3 անգամ։ Եթե ցանկանում եք ունենալ ավելի շատ մեղվախոտ, ապա պետք է թույլ տալ, որպեսզի այն ծաղկի, դրա համար խորհուրդ է տրվում էտել, և երբ դրանք ի հայտ կգան, որը արդյունքում կավելացնի բույսի ճյուղակալումը։ Այո, պետք է նշել, որ էտելը հատկապես կոկոններին է վերաբերում, այսինքն հենց որ կոկոնները պետք է էտել։ Իսկ հաջորդ բույսը դա վայրի սուսամբարն է, օրեգանոն։ Այս բույսը իրականում այնքան էլ պահանջկոտ չէ, ուղղակի սիրում է լույս, այդ պատճառով հարկավոր է կրկին նրան տեղադրել տան առավել լուսավոր հատվածներում։ Առհասարակ պետք է նրա սերմերը ցանել ընդամենը 0.5 սանտիմետր խորությամբ, պետք է ջրել 3-ից 4 օրը 1 անգամ, իսկ արդեն ծլած ժամանակ այն կարելի է ջրել 2 օրը 1 անգամ, այսինքն այդ առումով բավականին ջուր սիրող եւ խունավություն սիրող բույս է։ Թե ինչքանով ձեզ տնային տնտեսուհիներիդ պետք կգա այս խորհուրդները, բայց ամեն դեպքում մենք հարկ համարեցինք սրա մասին էլ խոսել։ Այո, ես ինքս ճանաչում եմ մարդիկ, ովքեր իսկապես իրենց տանը տնային պայմաններում, հատկապես եթե ունեն պատշգամբ,
այնտեղ աճեցնում են տարբեր տեսակի համեմունքներ եւ ոչ միայն համեմունքներ։ Ես անգամ հանդիպել եմ լիմոնի ծառ աճեցնող մարդկանց։ Ես ինքս հանդիպել եմ լիմոնի ծառ, բայց չեմ կարծում, որ համեմ կաճեցնեն, քանի որ այն շատ հեշտ ձեռք բերվող բույս է։ Բայց չէ, որ կարելի է աճեցնել, իմանալ, որ էկոլոգիապես մաքուր եւ քո ձեռքով աճեցած համեմունքը։ Երբ համեմը բերում ես տուն, լվանում ես, այն դառնում է էկոլոգիապես մաքուր։ Ինչքան քիչ բան գիտես դու առհասարակ շրջակա միջավայրի էկոլոգիայից, Ասիա, երևում է, որ դու այդ առարկան այնքան էլ լավ չես սովորել։ Սեվակ, ասա, որ ես շատ հեշտ եմ ապրում։ Առհասարակ հեշտ են ապրում չտեղեկացված մարդիկ։ Լավ է, ի՞նչ ձև չասացիր։ Լավ, այսքան այս հատվածի համար, սիրելի բարեկամներ, եղեք տեղեկացված ամենակարևորը, որովհետև դա ավելի է հեշտացնում ապրելը, քան չտեղեկացվածը։ Մնացեք մեզ հետ, կարճատև դադար, որից հետո կվերադառնանք տաղավար։ Վերադարձանք սիրելի բարեկամներ, երաժշտական ռիթմերից հետո իհարկե շատ ավելի ճիշտ կլինի, եթե հիմա էլ խոսենք արդեն բույսերի եւ երաժշտության համադրելիության մասին։ Առհասարակ երաժշտությունը ընկալվում է մեր կողմից, երաժշտությունը ընկալվում է նաև կենդանիների կողմից, կենդանական աշխարհի կողմից, եւ որքան էլ զարմանալի լինի, բույսերը նույնպես ունեն երաժշտական ընկալողականություն։ Իհարկե, պարզվում է, որ օրինակ երաժշտությունը բարձրացնում է ցանկի արդյունավետությունը, նպաստում է բույսերի զարգացման ավելացմանը, ակտիվացնում է դրանց ծաղկմանը, ազդում է ծաղիկների գույնի եւ փոփոխության վրա, արագացնում է պտուղների հասունացումը եւ բարձրացնում է դրանց որակ։ Օրինակ մեր կողքի ծաղիկները այդ գեղեցիկ երաժշտությամբ տեսնում ես ինչպես փարթամացան բացվեցին։ Այո, իսկ ես կարծում եմ, որ նրանք նախորդ եթերներին նույնպես շատ փարթամ եւ բացված տեսք են ունեցել, այնպես որ մի վերագրիր քեզ ամեն ինչ արժե։ Ինձ թվաց թե կասես սրանք արհեստական են։ Ոչ, հարկավոր է դրանց մեջ բնականություն տեսնել։ Լավ։ Ինչևէ, հետաքրքիր է նաև իմանալ, սիրելի հեռուստատեսողներ, որ երաժշտության ազդեցությամբ բույսերը արագացնում են իրենց նյութափոխանակությունը, ինտենսիվանում է նրանց ֆոտոսինթեզը, ավելանում է սինթեզվող վիտամինների եւ ֆիտոնցիդների քանակը, փոխվում է նաև ֆերմենտների ակտիվությունը, բարձրանում բջջաթաղանթների թափանցելիությունը եւ ինչու ոչ նաև երաժշտության շնորհիվ արագանում է բույսի շնչառությունը։ Եվ այսպես երաժշտության ազդեցությունը ցորենի բերքն ավելացրել է 66% բրինձը, 60% ծխախոտը, 50% նարնջի հյութի մեջ C վիտամինը ավելացել է մոտ 12 անգամ։ Իհարկե այս ամբողջ ինֆորմացիայի մեջ ամենավատն է այն էր, այո, որ ծխախոտը նույնպես 50% ավելացել է։ Ինչևէ, նշենք, որ հետաքրքիր է այն, որ բույսերը հատկապես գերադասում են ունկնդրել հանգստացնող երաժշտություն, իսկ ահա աղմկոտ երաժշտությունը, ռոքը, անընդհատ թմբկահարումը առհասարակ կարող են դրամատիկ պահերի հատկապես նրանց կենսական ակտիվությունը պակասեցնել։ Այո, հենց դրա շնորհիվ է, որ փոքրանում են։ Ես բույսերը բավականին միանման ճաշակ ունենք այդ հատ։ Այսպես մատները փոքրանում են, հիմա կասեմ, փոքրանում են տերևները, արմատները, պակասում է բույսերի ընդհանուր զանգվածը։ Կարևոր է նշել նաև, որ բույսերը թեքվում են հակառակ երաժշտության, այսինքն կարելի ասել, նրանք ուղղակի փախնում են երաժշտությունից, դու շատ նման ես նրանց, այդպես փոքրանում են մատներդ։ Այո, դու իհարկե փորձում ես հիմա հակառակ հակագրող կազմակերպել, բայց հենց այդ տեղեկացվածության պատճառով մոտ չի ստացվում այդ հակագրողը։ Սիրելի հեռուստադիտողներ, հիմա կընդմիջենք եւ կշարունակենք այս հետաքրքիր երաժշտության եւ բույսերի միախառնման թեման, իսկ Սեվակը։ Այո, իսկ մինչ այդ դադարի ժամանակ ես Ասիային որոշակի տեղեկություններ կտամ իմ երաժշտական ընկալումների հարցում։ Օյ։ Այնպես որ մնացեք մեզ հետ, սիրելի բարեկամներ, կվերադառնանք քիչ անց։
բաց սենյակը շարունակում է իր ընթացքը եւ խոսում ենք բույսերից եւ երաշտության ազդեցությունը բույսերի վրա եւ կարելի ասել, որ ինչպես մարդիկ, այդպես էլ բույսերը ունեն իրենց ընդրած երաշտությունները։ Այո, իհարկե նախքան թեմայից խոսելը, քանի որ սա մեր հաղորդման վերջին հատվածն է, եւս մեկ անգամ ասենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել, եւ հիշեցնենք, որ այս ամբողջ եթերի ընթացքում մենք խոսեցինք տարբեր բույսերից, օգտակար եւ վնասակար բույսերից, համեմունքներից, այնպես որ բավականին հետաքրքիր եթեր եք բաց թողել, եթե ուշեք միացել մեզ։ Այնուամենայնիվ ձեզ նույնպես մաղթում ենք ուրախ, բարձր տրամադրությամբ եւ ժպիտներով լի օր։ Իսկ այս պահին վերադառնանք արդեն թեմային եւ շատ հետաքրքիր մի բան պիտի հիմա ներկայացնեմ, որ դդմենու ցանկի ժամանակ գերադասելի է երգչախմբայի երաժշտությունը, եթե դուք ցանում եք դդում, ապա ցանկալի է, որ հրավիրեք երգչախումբ կամ գոնե տեխնիկական միջոցներով այդ երգչախմբի երաժշտությունը հասանելի դարձնեք այն ցանկատարածքին, որտեղ դուք աշխատում եք եւ դդում եք աճեցնում։ Իսկ հա վարսակի ցանկի ժամանակ առավել բարենպաստ է կանանց երգը, այնպես որ բոլոր այն տղամարդիկ, ովքեր վարսակ են ցանում, կարող են իրենց կանանց կանգնեցնել այդտեղ եւ մի քանի ժամ անդադար նրանց երգը ուն կնդրել։ Իհարկե դա գուցե դժվար լինի մի փոքր, բայց վարսակին դա որքան էլ զարմանալի է, կանանց երգը օգտակար է։ Սևակ, եթե ես չեմ սխալվում, իմ տեղեկացված լինելը շատ քիչ է, բայց եթե ես չեմ սխալվում, դու նույնպես սիրում ես երգչախումբ։ Այո, ես սիրում եմ, բայց ես բացարձակ վատ որևէ բան չասացի երգչախմբին։ Եթե դու նկատեցի, ինքը երգչախումբը օգտակար է ցանկի ժամանակ։ Ես ուղղակի զարմացա, ինչպես է վարսակը դիմանում այդքան երկար կնոջ երաժշտություն, ավել ճիշտ երգը լսելու։ Իսկ հա բանջարանոցային կուլտուրաների ցանկի ժամանակ շատ օգտակար է պարկապզուկի եւ շվիի երաժշտությունը։ Հայտնի է, որ բույսերը ունեն զգայաններ եւ նյարդեր, բայց նրանցում կա այս կամ այն ազդեցությունը։ Այո, օրինակ մի քանի խոսք նշենք նաև մարդկանց նկատմամբ բույսերի ռեակցիայի մասին։ Պարզվել է, որ բույսերը ընկալում են մարդկանց տրամադրությունը, այսինքն երբ մարդը նրան մոտենում է փաղակ շանքով, նրբությամբ, բույսերը դա նույնպես կարողանում են ընկալել եւ միևնույն ժամանակ նաև շատ արագ ընկալում են այն մարդկանց, ովքեր նրան մոտենում են վնասելու, կոտրելու, պոկելու եւ փչացնելու համար։ Օրինակ մի հետաքրքիր դեպք պատմենք, Տոկիոյի էլեկտրոնայի հետազոտությունների տնօրենը հետազոտություններ է կատարել եւ նրա կինը, որը շատ էր սիրում բույսեր, տանը անընդհատ խոսել է նրանց հետ, փաղակշել է եւ հետազոտությունների ընթացքում հայտնի է դարձել, որ բույսի մեջ առաջացել է էլեկտրականություն, էլեկտրական ակտիվ ռեակցիա, որն արձագանքում էր նուրբ սիրալիր վերաբերմունքի ժամանակ։ Այո, առհասարակ հենց այդ նույն էլեկտրականության շնորհիվ հնարավոր է եղել նաև չակերտավոր իհարկե բույսերին խոսեցնել, այսինքն հենց այդ էլեկտրական ազդակների միջոցով կարողացել են նաև որոշակի ձայնային ազդակներ ստանալ հենց բույսերից։ Սևակ, օրինակ, այսքան վատ տպավորություն թողեց իր իմ եւ բույսերի հետ կապված, հիմա ասա, որ ես ինքս տանը խոսում եմ իմ բույսերի, իմ ծաղիկների լավ, բույս ինքս չեմ աճեցնում, բայց գոնե կտրված ծաղիկների հետ ես շփվում եմ, խոսում եմ, այդ էլեկտրականությունը ստանում եմ, նշիր խնդրում եմ։ Այո, այո, դու ուղղակի բուսասեր անձնավորություն ես, դու խելագարվում ես բույսերի համար, իհարկե ընդամենը մի քանի օրով ցանկացած բույս։ Ինչև է սիրելի բարեկամներ, այս ամենից հետո իհարկե պետք է անպայմանորեն նշել, որ անկախ իր վտանգավորությունից, անկախ իր օգտակարությունից, ցանկացած բույս, եթե կա երկիր մոլորակի վրա, ուրեմն իսկապես նրա անհրաժեշտությունը կա։ Այո, անհրաժեշտությունը կա եւ օգտակարությունը։ Առհասարակ բնությունը ինքը երբեք չի խախտում իր հավասարակշռությունը, իր բալանսը երբեք չի խախտվում, ցանկացած բույս, որը ստեղծում է, գուցե եւ մարդու համար դա վտանգավոր է, բայց հաստատ բնության մեջ ունի իր որոշակի ֆունկցիան, որը նա պետք է կատարի, այնպես որ պետք չի դրանց վերացնել, ոչնչացնել միայն այն պատճառով, որ այն մարդկանց վնաս է տալիս։ Սևակի շատ հետաքրքիր է, բայց ասվային ես քեզ այդ լիովին համաձայն եմ, որտեղ ամեն ինչ շատ հակասական է, ամեն ինչ։ Իհարկե բնության մեջ
բացառվում է անհավասարակշռությունը, ցանկացած պարագայում բնություն ինքը իր հավասարակշռությունը պահում է առհասարակ, պետք է իսկապես սիրել մեր շրջակա միջավայրը, բնությունը, այն ծառն ու ծաղիկը, որ շրջապատում է մեզ, որովհետև իսկապես դրանք շատ ավելի թանկ արժեք ունեն, քան տարբեր տեսակի գործարանները, հիմնարկությունները, որոնք կառուցվում են այդ կանաչ տարածքների վրա եւ փչացնում են այո, որովհետեւ վերջո գործարանը կարող է բերել մեծ գումարներ, որով հաստատ առողջությունը բուսականության պակասի պատճառով կորցրած առողջությունը դժվար թե կարողանաս վերականգնել։ Եվ այսքանից հետո ի՞նչ է պետք ասել, առողջ եղեք։ Այո, այսքանից հետո պետք է ասել առողջ եղեք եւ աշխատեք շատ ժամանակ անցկացնել բնության գրկում, բույսերի միջավայրում եւ առհասարակ պետք է նաեւ ես մեծերից, պապիկներից եւ տատիկներից շատ եմ լսել, որ հողի հետ աշխատանքը բավականին կարեւոր է հենց առողջության համար, որովհետեւ հողի իր որոշակի հատկությունների շնորհիվ կարողանում է կլանել մարդու վատ եւ բացասական տրամադրությունը եւ հանգստացնել, ես իմ խոսքում նշեցի ամենասկզբում։ Այնպես որ սիրելի բարեկամներ, սիրենք բնությունը, սիրենք մեկս մյուսին եւ իհարկե ամենակարևորը լինենք առողջ։ Սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ ձեզ մաղթում ենք լավ որ բարձր տրամադրություն եւ միշտ շրջապատված լինեք թարմ եւ լավ բույսերով եւ իհարկե սեվակի փոխարեն ես այս անգամ կասեմ, մնացեք խաղաղությամբ, առողջ եղեք։